Եվրոպական կուսակցության ղեկավար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Եղոյան։ Տիկնիկ օրինակ, շնորհակալ եմ, որ առիթը ընձեռվում ներկայացնելու ազգային ժողովի ձեր հանձնաժողովում արտախորհրդարական ուժերի այն մասի տեսակետները, որ ներկայացնում եմ ես Հայաստան-Եվրոպական կուսակցության նախագահն եմ։ Սկզբունքորեն մենք այստեղ պետք է լինենք երկուսով, որովհետև պարոն Արամ Սարգսյան, Հանրապետություն կուսակցության նախագահը նույնպես ցանկություն հայտնեց լինել, բայց ինչ-ինչ պատճառներով թողեց ինձ միայնակ, այդպես որ ես ասեմ, իհարկե միայն իմ անունից եմ ասելու, բայց հիմնականը այն ուղերձը, որը պետք էր փոխանցվեր, այն է, որ մեր նպատակն է փորձել աջակցել ձեր աշխատանքին։ Հայաստան-Եվրոպական կուսակցությունը կապեր առնչ և գործնական հարաբերություններ ունի մի շարք եվրոպական կուսակցությունների հետ, այդ թվում Renew Europe վերկուսակցական խմբի, որը իր մեջ պարունակում է Եվրոխորհրդարանի 101 անդամների, և հենց վաղը ժամը 3:30 ես ունել եմ հերթական Zoom խոսակցություն երկու ներկայացուցիչների հետ նրանցից բացի մեր գործընկերներն են, որոնց հետ արդեն որոշակի մոտ կես տարի փորձ կա համագործակցելու, դա Volt համաեվրոպական կուսակցությունը, որն ունի երկու պատգամավոր Եվրոխորհրդարանում կանաչների շարքերում, և մեր առաջին փորձը համագործակցության, դա 21 թվականի ապրիլ ամիսն էր, երբ ապրիլի 24-ի կապակցությամբ մենք համատեղ դիմում ուղարկեցինք Եվրոխորհրդարանում, և ինչպես հայտնի է, դա այդ նախաձեռնությունը շատ լայն աջակցություն ստացավ, որի արդյունքում Եվրոխորհրդարանը դրեց քննարկմանը և ընդունեց ջախջախիչ մեծ համասնությամբ մեր առաջարկած նախագիծը հայ ռազմագերիների ազատագրման վերաբերյալ։ Որքան հիշում եմ, դա 21 թվականին գոնե առաջին նման քվեարկություններ։ Մենք բնականաբար փորձելու ենք համենայն դեպս մեր հնարավորությունների շրջանակներում, մենք դիտորդի կարգավիճակ ունենք այստեղ, որքան հասկանում եմ առայժմ, մենք փորձելու ենք քաղաքականացնել ձեր աշխատանքը, որովհետև գոնե մեզ համար այս հանձնաժողով առանցքային է, և մենք խորապես համոզված ենք, որ հենց Եվրոինտեգրման հանձնաժողովն է այն խթանը, այն առանցքը, որի շուրջը կարող են և պետք է, որ դրվեն և լուծվեն և անվտանգության հարցերը Հայաստան, և տնտեսական զարգացման, և բազմաթիվ այլ կենսական հարցեր։ Ես նաև կուզեի օգտվելով առիթից անել հետևյալ առաջարկություն։ Բան այն է, որ վաղվա մեր խոսակցության հիմնական թեման է լինելու Եվրոպական կուսակցության և Renew Europe ներկայացուցիչների, մեր առաջարկը, որը կապված է Ադրբեջանի հետ Եվրոմիության նախատեսվող համապարփակ պայմանագրի քննարկման հետ, և մենք պետք է, որ մենք առաջարկելու ենք որպես կուսակցություն, հիմա կանցնեմ իմ առաջարկին ձեզ, մենք վաղը պատրաստվում ենք խնդրել և պահանջել, որպեսի որևէ տնտեսական, քաղաքական, դիվանագիտական, մշակութային պայմանագիր Եվրոմիության, Եվրոխորհրդարանի որևէ ASEAN-ի և Ադրբեջանի միջև չքննարկվի, չդրվի քննարկմանը, չընդունվի, մինչև որ չկատարվի մեզ համար
կարևորագույն նախապայմանը, մինչև որ չազատվեն հայ ռազմագերիները Ադրբեջանից, և իմ համեստ առաջարկն է հանձնաժողովին, եթե դա արժանան այհարկե ձեր հավանությանը, որ ես կարողանամ ազգային ժողովի կարծիքը հաղորդել, կամ չեմ ասում ձեր անունից, դա ձեր որոշումն է, բայց համենայն դեպս, որ դա կոնսոլիդացված մոտեցում լինի, և Հայաստանի ազգային ժողովի ևրոինտեգրման հանձնաժողովը քննարկի դա, և եթե դա հավանության արժանանա, ես կփոխանցեմ հենց վաղը Renew European, այսինքն 101 պատգամավորի Եվրոմիության, այդ կարծիքը որպես հանձնաժողովի կարծիք նույնպես։ Շնորհակալություն այսքանը։